Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ Վրաստան-Հայաստան հարաբերությունները գտնվում են աննախադեպ բարձր մակարդակի վրա, հայտարարել է Վրաստանի վարչապետը։ Ես շատ ուրախ եմ, որ մեր հարաբերությունները կշարունակեն զարգանալ։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ընտրություններում հաղթանակի կապակցությամբ։ Անձամբ վարչապետ Փաշինյանի դերը հայ-վրացական հարաբերությունների խորացման գործում առանձնահատուկ է եւ ես շնորհակալ եմ նրան դրա համար։ Կոբախիձեի խոսքով Վրաստանի կառավարությունն անում է հնարավորը տարածաշրջանում հարաբերությունները խորացնելու եւ ընդլայնելու համար։ Այսօր մենք աննախադեպ կապեր ենք զարգացրել Ադրբեջանի, Թուրքիայի եւ Հայաստանի հետ քաղաքական, տնտեսական եւ այլ ոլորտներում։ Մոսկվան բաց է Թբիլիսիի հետ փոխշահավետ գործակցության ընդլայնման համար, որը վճռականորեն դիմադրում է արտաքին քաղաքականության մեջ եվրոպական թելադրանքներին, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Մարիա Զախարովան։ Լրատվամիջոցների հետ ճեպազրույցի ժամանակ Զախարովան նշել է, որ Վրաստանի իշխանությունները կարծես վճռական որոշում են կայացրել վերականգնելու երկրի ինքնիշխանությունն ու արժանապատվությունը։ Ռուսաստանը հասկանում է արտաքին թելադրանքներին վերջ դնելու երկրի ղեկավարության փորձերը։ Մոսկվան բաց է գործակցության ընդլայնման համար, որտեղ այն փոխադարձ օգուտներ կբերի եւ հիմնված կլինի հարգանքի վրա։ Վրաստանը անկախ եւ ինքնիշխան պետություն է եւ նրա ապագան որոշելու իրավունքը պատկանում է միայն վրաց ժողովրդին, հայտարարել է Վրաստանի խորհրդարանի խոսնակ Շալվա Պապուաշվիլին ճեպազրույցի ժամանակ։ Պապուաշվիլին մեղադրել է ընդդիմությանը երկրի ինքնիշխանության դեմ գործելու համար։ Մեր երկրի զարգացման ուղին, նրա կառավարության ընտրությունը եւ ռազմավարական որոշումները ձևավորվում են ժողովրդավարական գործընթացներով։ Վերջերս ավելի հաճախակի են դարձել ընդդիմադիր քաղաքական ուժերի հայտարարությունները, որոնք շոշափում են ազգային նշանակության հարցեր եւ խաթարում են Վրաստանի ինքնիշխանությունը այլ պետությունների շահերից ելնելով։ Պապուաշվիլին նշել է, որ իր կարծիքով նման գործողությունները պարզապես հաստատում են կառավարության պաշտոնյաների կողմից նախկինում տրված գնահատականները։ Այսպիսով նրանք եւս մեկ անգամ հաստատում են վրացական իշխանությունների եւ վրաց ժողովրդի բացարձակ ճշմարտացիությունը, երբ նրանց մեղադրում ենք պետության շահերը դավաճանելու եւ որպես արտաքին ազդեցության գործակալներ պիտակավորելու համար։ Թուրքիայի, Ադրբեջանի եւ Վրաստանի արտաքին գործերի նախարարները Ստամբուլում տեղի ունեցած երակողմ 10-րդ հանդիպման արդյունքներով համատեղ հրճակագիր են ընդունել։ Կողմերն ընդգծել են քաղաքական, տնտեսական, մշակութային եւ առևտրային ոլորտներում համագործակցության ամրապնդման եւ հետագա զարգացման կարեւորությունը։ Փաստաթղթում ընդգծվում է 3 երկրների միջև առկա սերտ հարաբերությունները, որոնք հիմնված են բարեկամության, բարի դրացիության, փոխադարձ հարգանքի եւ վստահության վրա։ Կողմերը վերահաստատել են քաղաքականության, տնտեսության, առևտրի, անվտանգության, գիտության եւ տեխնոլոգիաների, ինչպես նաեւ մշակույթի ոլորտներում գործակցությունն առավել բարձր մակարդակի հասցնելու պատրաստակամությունը։ Հրճակագրում նշվում է, որ Թուրքիան, Ադրբեջանը եւ Վրաստանը կարևոր ներդրում են ունեցել կայուն խաղաղության եւ անվտանգության ապահովման գործում, ընդգծելով, որ այդ մոտեցումը նպաստում է ինչպես տարածաշրջանի, այնպես էլ դրա սահմաններից դուրս գտնվող տարածքների զարգացմանն ու բարգավաճմանը։ Կողմերը մտահոգություն են հայտնել ժամանակակից մարտահրավերների, այդ թվում ահաբեկչության բոլոր ձևերի, անդրազգային կազմակերպված հանցավորության, կիբերհարձակումների եւ հիբրիդային սպառնալիքների կապակցությամբ։ Փաստաթղթում ընդգծվում է նաեւ առևտրատնտեսական եւ ներդրումային համագործակցության խորացման անհրաժեշտությունը տարածաշրջանի տնտեսական ներուժի ամրապնդման նպատակով։ Հրճակագրով վերահաստատվել է 3 երկրների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ միջազգայինորեն ճանաչված սահմանների անձեռնմխելիության նկատմամբ փոխադարձ եւ անվերապահ աջակցությունը։ Փաստաթղթում առանձնահատուկ ուշադրություն է դարձվել տարածաշրջանային խաղաղության, անվտանգության եւ կայունության կարեւորությանը, նշելով, որ դրանք անհրաժեշտ նախապայման են համագործակցության ներուժի լիարժեք իրացման համար։ Նախարարներն ընդգծել են նաեւ Վրաստանի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության վերականգնման կարևորությունը միջազգայինորեն ճանաչված սահմանների շրջանակում։ Հրճակագրում կարևոր դեր է հատկացվել տրանսպորտային եւ էներգետիկ համագործակցության ընդլայնմանը, այդ թվում կանաչ էներգիայի եւ ցածր ածխածնային տեխնոլոգիաների զարգացմանը։ Առանձին նշվել է Բաքու, Թբիլիսի, Ջեյհան նավթամուղի եւ հարավային գազային միջանցքի ռազմավարական նշանակությունը տարածաշրջանի եւ Եվրոպայի էներգետիկ անվտանգության ապահովման գործում։ Կողմերը կարևորել են նաեւ ժողովուրդների միջև շփումների, կրթական, մշակութային եւ սոցիալական փոխանակումների, զբոսաշրջության, տեղեկատվության եւ հաղորդակցական տեխնոլոգիաների զարգացման խթանումը, ինչպես նաև օդային, երկաթուղային եւ ավտոմոբիլային հաղորդակցությունների միջոցով տարածաշրջանային կապվածության ամրապնդումը։ Թուրքիայում շարունակվում է գլխավոր ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցության ղեկավարության շուրջ ճգնաժամը, որը սրվել է կուսակցության նախկին նախագահ Քեմալ Քլիչդարօղլուի եւ պաշտոնան կարված առաջնորդ Օզգյուր Օզելի կողմնակիցների միջև հակասությունների ֆոնին։ Թուրքական լրատվամիջոցների հաղորդմամբ Անկարայում Թուրքիայի ազգային մեծ ժողովի շենքի մոտ լարված իրավիճակ է ստեղծվել այն բանից հետո, երբ երկու քաղաքական գործիչներն էլ հայտարարել են, որ պատրաստվում են ելույթ ունենալ կուսակցության խորհրդարանական խմբակցության նիստում։ Երկու կողմերն էլ նիստը նշանակել էին նույն ժամին։ Առավոտից խորհրդարանի շենքի մոտ հավաքվել են ինչպես Օզելի, այնպես էլ
Քլիչդարօղլուի կողմնակիցները։ Ոստիկանությունը կանխել է անվտանգության պատնեշները ճեղքելու մի քանի փորձ։ Ստեղծված իրավիճակի պատճառով Թուրքիայի խորհրդարանը ժամանակավորապես փակվել է այցելուների համար։ Լարվածության աճից հետո Քեմալ Քլիչդարօղլուն որոշել է կուսակցության խորհրդարանական խմբակցության նիստն անցկացնել ոչ թե խորհրդարանում, այլ կուսակցության կենտրոնական գրասենյակում։ Նա հայտարարել է, որ այդ որոշումը կայացրել է Անկարայի քաղաքապետ Մանսուր Յավաշի դիմումից հետո։ Ես չեմ դառնա այն կեղտոտ խաղերի գործիքը, որոնք քեմալականներին միմյանց դեմ են հանում։ Այժմ ժամանակն է ոչ թե թշնամանալու, այլ ուսի կանգնելու, հայտարարել է Քլիչդարօղլուն։ Միաժամանակ Ոզգյուր Օզելի կողմնակից падգամավորները հավաքվել են խորհրդարանի շենքում, իսկ Քլիչդարօղլուի աջակիցները կուսակցության կենտրոնակայանի մոտ։ Ճգնաժամի հիմքում ընկած է մայիսին ընդունված դատական որոշումը, որով անվավեր է ճանաչվել 2023 թվականի ժողովրդահանրապետական կուսակցության համագումարը, որի արդյունքում կուսակցության ղեկավար էր ընտրվել Ոզգյուր Օզելը։ Դատարանը ժամանակավորապես վերականգնել է նախկին նախագահ Քեմալ Քլիչդարօղլուի լիազորությունները մինչև գործի վերջնական հանգուցալուծումը։ Օզելը հայտարարել է, որ իրենից ցանկանում էին խլել խորհրդարանական խմբակցության ամբիոնը եւ այն փոխանցել ոչ թե ընտրված, այլ նշանակված անձի։ Նա շնորհակալություն է հայտնել իր կողմնակիցներին խորհրդարանի մոտ հավաքվելու համար։ Մինչդեռ Քլիչդարօղլուի կողմնակիցները պնդում են, որ կուսակցության գործող իրավական առաջնորդը հենց նա է եւ խորհրդարանական կանոնակարգի համաձայն պետք է հնարավորություն ստանա ելույթ ունենալու խմբակցության նիստում։ Կողմերի միջև բանակցությունները շարունակվում են։ Քլիչդարօղլուի մամուլի խոսնակ Աթաքան Սյոնմեզը հայտարարել է, որ քննարկումները նպատակ ունեն ապահովելու, որպեսզի խմբակցության նիստն այնուամենայնիվ կայանա եւ իրավիճակը չհանգեցնի հետագա բախումների։ Ամերիկյան եւ իրանական ուժերը փոխադարձ հարվածներ են հասցրել։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարության ուժերը ինքնապաշտպանական հարվածներ են հասցրել Իրանին՝ ի պատասխան ամերիկյան Ապաչի ուղղաթիռի խոցման։ Այս արշավը համաչափ արձագանք է իրանական անհիմն ագրեսիային։ Իրանական լրատվամիջոցների տվյալով հարվածներ են հասցվել Իսլամական Հանրապետության հարավային շրջաններին։ Մի քանի ալիքով թիրախավորվել են Հորմուզի նեղուցի երկայնքով տեղակայված իրանական հոբ համակարգեր, արձակման կայանքներ եւ ռադարներ։ Ռազմական գործողություններին ընթരാճ Դոնալդ Թրամփը անդրադարձել է ամերիկյան ուղղաթիռի խոցման միջադեպին։ Ուղղաթիռում 2 օդաչու է եղել, նրանք ողջ են։ Այնուհանդերձ Միացյալ Նահանգները պետք է պատասխանի այս հարձակմանը։ Ամերիկյան ուղղաթիռի հետ կապված միջադեպի ֆոնին Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին պաշտոնական զգուշացմամբ է հանդես եկել, ոչ անելով խուսափել սխալ հաշվարկից եւ ագրեսիվ գործողություններից։ Հորմուզի նեղուցը միջազգային ջրերում չէ, այն Իրանի եւ Օմանի համատեղ ջրային զարկերակն է, որը տեղակայված է Միացյալ Նահանգների ափերից հազարավոր մղոներ հեռավորության վրա։ Ծովային սահմաններն այստեղ հստակորեն որոշված են եւ որևէ երկիմաստություն թույլ չեն տալիս։ Մեր զինված ուժերն առավելագույն մարտական պատրաստության վիճակում են խստորեն կանխելու համար Իրանի օդային, ցամաքային կամ ծովային տարածքի ցանկացած խախտում։ Մեր սահմանների մոտ տեղակայված օդերկրյա զորքերը մշտապես իրենց ենթարկում են լուրջ վտանգի։ Դա վերաբերում է ինչպես իրենց սեփական մարդկային սխալներին կամ սովորական տեխնիկական միջադեպերին, այնպես էլ խաչաձև կրակի տակ հայտնվելու բարձր հավանականությանը։ Այդ ռիսկերը նվազագույնի հասցնելու համար լավագույն լուծումը կլինի օդերկրյա զորակազմերի անհապաղ դուրսբերումը տարածաշրջանից։ Այն երբեք չի համակերպվի թշնամական ուժերի ներկայության հետ։ Դիվանագետը նշել է, որ Իրանը նախընտրում է դիվանագիտության լեզուն, սակայն այլ լեզուների էլ է տիրապետում։ Իսրայելի պաշտպանության բանակը պատրաստ է վերսկսել Իրանի դեմ ռազմական գործողությունները, այդ մասին հայտարարել է Իսրայելի պաշտպանության բանակի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Էլայ Զամիրը։ Նրա խոսքով Իրանի պայմաններ թելադրելու եւ իրականությունը փոխելու փորձը կձախողվի։ Ավելի վաղ Դոնալդ Թրամփը հայտարարել էր, որ Իրանը եւ Իսրայելը համաձայնել են դադարեցնել ռազմական գործողությունները մեկ շաբաթով։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին հեռախոսազրույցներ է ունեցել Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանի եւ Սաուդյան Արաբիայի արտաքին գործերի նախարար Արքայազն Ֆեյսալ բին Ֆարհանի հետ, քննարկելով տարածաշրջանային վերջին զարգացումներն Իրանի հարավային տարածքների դեմ Միացյալ Նահանգների իրականացրած ռազմական հարվածներից հետո, հաղորդում է Մեհրը։ Հեռախոսազրույցների ընթացքում քննարկվել են Իրանի տարածքի դեմ ամերիկյան ագրեսիայից հետո արագ զարգացող անվտանգության իրավիճակը։ Զրույցների ընթացքում Արաղչին դատապարտել է Միացյալ Նահանգների ռազմական հարվածները որպես Իրանի ազգային ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության խախտում։ Նա ընդգծել է Իրանի ինքնապաշտպանության անբաժանելի իրավունքը եւ հաստատել Իրանի զինված ուժերի կողմից ձեռնարկված պատասխան գործողությունների օրինականությունը։ Իրանի արտգործնախարարն ամերիկյան զորքերին Մերձավոր Արևելքի երկրները լքելու կոչ է արել։ Նա հորդորել է հեռանալ տարածաշրջանից, եթե ցանկանում են անվնաս մնալ։ Ադրբեջանը նախատեսում է Թուրքիայից կան կործանիչներ գնել, ինչպես հաղորդում են թուրքական լրատվամիջոցները, մինչև 2035 թվականը թուրքական 5-րդ սերնդի կան կործանիչի ծրագրի պատվիրատուների եւ արդյունաբերական գործընկերների նախնական խումբը կարող է ներառել 10 պետություն, որոնց թվում առանցքային դերակատարում կունենան Ադրբեջանը, Պակիստանը եւ Սաուդյան Արաբիան։ Ադրբեջանն ակնկալում է մինչև 2035 թվականը ձեռք բերել 20 թուրքական կործանիչ։
Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը պաշտոնական այցով գտնվում է Սերբիայում։ Հասանովը հանդիպել է Սերբիայի պաշտպանության նախարար Բրատիսլավ Գաշիչի հետ։ Հանդիպան ընթացքում կողմերը մանրամասն մտքեր են փոխանակել ռազմական, ռազմատեխնիկական եւ ռազմակրթական ոլորտներում երկկողմ համագործակցության զարգացման ներկայավիճակի եւ հեռանկարների վերաբերյալ, քննարկել են տարածաշրջանային անվտանգությունը եւ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք այլ թեմաներ։ Այցի շրջանակում Ադրբեջանի պաշտպանության նախարարը կհետևի Բույանովաց քաղաքի մոտակայքում կայանալիք Պլատինե Գայլ 2026 միջազգային մարտավարական զորավարժություններին։ Մարոթ Հարվերդյան, Հարևաններ։